Onuruari i një impiritu nga rartë. Hoktemberi tas një rekin zohë vela, onuruari kësa një rekin dhe nga i. Ui, haru e urheto, astatë vela dhe nga. Et mahu parke va dërvela, Marta Kancar Arvician, Arvician Medalov. Vesh që vërë në cica gëllov, Даже мы раз мы редиш крагос на асма, ай кен агиш крагос, вообще манчка. Вот херу статуси на вата цек, вот сажу овртин, кариб, вообще манчка, архай манацек. Тенцер, пастани тенцерас. Урах, пастани цезавело, верчоро, даже ергуан кам зангела, октембери тастер кусин. Мега асмалап, Հեռախոսը տամ մյուս երեխեքն էլ զանգեն։ Վերջի անգամ զանգը է դեր օկտեմբերի 12-ին։ Երեխա կաչե, որ իրա մեջ երազանքներ կա, բայց ոչ մեկ ինչի արտահայտ։ Ինքը տենց էր։ Լեբոյ գյուղի գործանում էր։ Անասուն եք պահում, հող եք մշակում, ուրիշ եկամուտ ոչ մի դերից չկա։ Առաջի կարգի աշխատանք երեխա ունեմ 26,000 թոշակաստանում, հետա վսյո։ Ոնց որ մինչո իմա գյուղում ապրել եմ է նույն ձևի էլ ապրել ոմ էլ էլ։ Մանավանդ որ երեխուս գերեզմանը արդեն գյուղումա, ոչ մի տեղի պլան չկա, նույն ձևի պիտի ապրեմ, ուղիմ երեխու գերեզմանը այցելեմ այդ մոմենտն այմ արդեն։ Հալա ես դուրս եմ գալիս, ժողովրդ ես շփվում եմ, մոր համար բավջե դժվարա։ Ես մենակ կցանկանայի, որ ես վիշտը ոչ մի հայ ծնող չտնար։ Ոչ մի ծնող, ոչ թե մենակ հայ։ Չտեսնար այդպսի վիշտ։ Այդ կամ բան։